Պարոն Քոչարյան, ինչով եք պայմանավորում ստեղծված քաղաքական ճգնաժամը եւ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ինչպես եք տեսնում ստեղծված քաղաքական ճգնաժամի հանգուցալուծումը, որովհետեւ մենք տեսնում ենք հայնիկի փրկության շարժումը արդեն տևական ժամանակ է, ինչ ցույցեր է անում, ակցիաներ է անում, բայց ըստեյության չենք գալիս, հա, այն սպասումներին, որն ունի այսօր հանրությունը, ինչով եք պայմանավորում սա։ Նախ ճգնաժամը ստեղծվել է այն արդյունքում, նրա արդյունքում, որ այս անկարող իշխանությունը բերեց հասցրեց մեր երկիրը այս աղետին եւ դրանից հետո չի հեռանում ոչ մի ձեւ կարճելա աթոռից, չնայած երկրի նախագահի, կաթողիկոսների, մի շարք կազմակերպությունների սփյուռքից Հայաստանում եւ վերջերս նաեւ հաստորեն բանակի կոչին չի լսում եւ ամեն ձեւ կարճում է աթոռից եւ ճգնաժամը դրա արդյունքում է, հանգուցալուծումը տեսնում եմ նրանում, որ պետք է հրաժարական տան, ձևավորվի ժամանակավոր կառավարություն, որն էլ կազմակերպի արտահերթ ընտրություններ։ Պարոն Քոչարյան, շատերը հանրությունը մեծ սպասումներ ունեն, որ օպերայում տեղի ունեցող հանրահավաքի ժամանակ նաև պարոն Քոչարյանը ձեր հայրը կգա և հանրությանը կդիմի։ Ինչու ես ձեզ պարոն Քոչարյանը չի գալիս, չի ներկայանում և հանրությանը, այսպես ասած, կոչով հանդես չի գալիս հան։ Ինքը իր հարցազրույցներում հստակ ասել է, կոչ է արել իր համախոհներին, աջակիցներին ակտիվ լինել, մասնակցել, բայց գոյություն ունի կոնկրետ ֆորմատ եւ սրա շրջանակներում է հիմա ամեն ինչ կատարվում։ Իր հետ կապված, իր գալու այս հարթակում լինելու հետ կապված ոչինչ ավել բան ասելու չունեմ, եթե դա լինի, բոլորս կտեսնեմ։ Պարոն Քոչարյան, եւ մի հարց ոչ քաղաքական, ի՞նչ խորհուրդ է տվել ձեզ ձեր հայրը փոքր ժամանակ, որը որ միշտ հիշում եք։ Ազգային բարոյական շատ խորհուրդներ ատվել, գիտեք, ես որ փոքր էի, հորս քիչ էի տեսնում, կապված Արցախի պատերազմի հետ, տարբեր խորհուրդներ, ազնիվ լինել առաջին հերթին, մաքուր լինել, շիտակ լինել, հիմնական խորհուրդներ է երևում։ Պարոն Քոչարյան, մենք տեսնում ենք, որ Փաշինյանի երեխաները բազմաթիվ այսպես հանրային վայրերում են հայտնվում, տարբեր ինչ-որ միջոցառումների են ներկա լինում, իսկ դուք, երբ որ պարոն Քոչարյանը եղել է նախագահ, մենք ձեզ չենք տեսել, չենք իմացել, ովքեր են պարոն Քոչարյանի որդիները, հա, աղջիկը, դա դուք չէիք ուզում, թե ձեր հայրը թույլ չեր տա։ Չեմ կարծում, որ դրա կարիքը կար այն ժամանակ, հիմա փորձում եմ հետ գնալով հասկանալ ինչի էր այդպես, բայց մենք, գիտեք, փոքրուց միշտ եղել այն մտածումը, որ ոչ մի դեպքում ոչ մի խնդիր չստեղծենք հորս համար որևէ առումով, ու դրա համար ամեն ինչ շատ ավելի զուսպ է եղել, բայց միգուցե ժամանակներն են նաև տարբեր եղել, սոցիալական ցանցեր, բաներ, այսինքն այդ ամեն ինչը չի եղել։ Իսկ ընդհանրապես ընտանիք քննարկելը, այդ ամեն ինչը շահարկելը ես չեմ ընդունում, ինձ համար ընդունելի չէ, բայց մյուս կողմից հասկանում եմ, թե ինչ են իրենք հիմա հայտնվել այս վիճակում, որովհետև իրենք տարիներ շարունակ արել են այդ ամենը, նույն մեր հանդեպ, շատ ուրիշների հանդեպ, տարբեր տեսակի ամենավերջին ստերն ու գեղձիկներն են տարածել, առանց հաշվի առնելու ընտանիքը, երեխաներին, այդ ամենը, եւ երևի այսպես բումերանգի պես ամեն ինչ իրենց դեմ է պատտվել հիմա։ Եվ ունեք կոչ ուղված հանրությանը։ Կոչս է չհուսահատվել, մասնակցել, գիտեք, չնայել, թե հարթակում հիմա ով ա կանգնած, շատերի հետ ես ինքս, մենք ինքներս տարաձայնություններ ունենք տարբեր տեսակի, բայց հիմա սա է ճանապարհը, ու պետք է ավելի ակտիվ լինել, մասնակցել, չհուսահատվել եւ փորձել միասին համատեղ ուժերով երկիրը հանել այս ողբալի վիճակից։